Միպեք, որ մեզ պետք է սպասեք։ Տիկին Ավանեսյան, խնդրենք, որ վիրավորում ստացած ինձ արայողների առողջական վիճակի մասին վերջին տվյալները հայտնել։ Ուրեմն ունենք որոշակի դրական տեղաշարժ, երեկվա ընթացքում կայունացում ունենք մեր ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինծ առայողի մոտ, ինչը իհարկե շատ լավ է և հուսով ենք, որ դրական ընթացքով պիտի լինի ապաքինումը, մնացածի առումով եւս կա դրական տեղաշարժ, այնպես որ կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այո, եք դուք։ Այո։ Սիսիանում գտնվողների վիճակը Սիսիանում եւս, ովքեր որ գտնում են Սիսիանում, բավարար է վիճակը, որևէ խնդիր չունենք։ Ինչ եք զրուցել իրենց հետ, եթե կարող եք մանրամասնել։ Սովորաբար ինչ որ զրուցում են, շուտապույտ ապաքինում եմ աղթել, հետաքրքրվել եմ առողջական վիճակի մասին։ Ավանեսյան, եւ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, դուք ինչպես եք գնահատում տեղ գյուղում ստեղծված իրավիճակը, այնտեղ գյուղի վարելահավերը բաժանվել է երկու մասի եւ այս կառավարության սիրած ասֆալտը եւս բաժանվել է եւ մնացել է Թշնամուն։ Այսպես ապագան ձեր խոստացած ուրախ է։ Որևէ մեկնաբանություն չունեմ այս առումով, եթե իմ ոլորտի վերաբերող հարցում եք, որտեղ եմ։ Ես ասացի որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Երեք ազգային ժողովում եւ վարչապետի կողմից բավական լայնածավալ պատասխանվել են հարցերին, կարծում եմ շատ հարցերի տվել է պատասխաններ։ Կորոնա չարաշահումների գործով ձեզ հարցակնեցուն թե չէ վերջո։ Դեռ ոչ։ Սպասում եք։ Այսինքն սպասում եմ, եթե կարիքը լինի կհարցակննվեմ։ Տիկին Ավանեսյան, հրդեհի ստուժած 3 զինծ առայող ունենք, իրենց առողջական վիճակի մասին ինչ կա վերջին տվյալներ ունեք։ Նրանց առողջական վիճակը բավարար է եւ ինչպես գիտեք, բազմիցս նաեւ ասել եմ, սովորաբար այրվածքների պարագայում երկարատև վերականգնողական բուժական ընթացք է անհրաժեշտ լինում, որը նրանք ընդանում են։ Ասեմ դուք։ Այո։